Ողջույն Newspress լրատվական կայքը բացառիկ հարցազրույցի իրավունքով գտնվում է Փլեսի Հոբիսոն քաղաքապետարանի շենքում։ Մեր հյուրը քաղաքապետի օգնական Մադամ Կողինին է։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու եւ մեզ ձեր հարկի տակ հյուրընկալելու համար, Մադամ Կողինի։ Ես սկսեմ իմ առաջին հարցը ձեզ, Ֆրանսիան բազմազգ ու բազմակրոն պետություն է, ձեզ ինչպես է հաջողվում այստեղ համադրել այդքան ազգերի շահերը միասին համատեղ, ինչպես է ձեզ հաջողվում դա։ Donc la première question, Madame Duguay, la France est un pays multinational et laïque. Et comment l'État réussit de garder l'intérêt général dans une telle diversité? Et est-ce que vraiment l'État réussit le faire? Mais écoutez, la laïcité déjà est un fondement de la République et de la démocratie française qui doit permettre à chaque religion de s'exprimer dans le domaine privé, en même temps en limitant leurs manifestations dans le domaine public. C'est une loi, c'est un principe de loi de 1905 qui est respecté jusqu'à ce jour. Par contre, depuis quelque temps, c'est vrai qu'il y a une montée du communautarisme et d'une forme de radicalisme islamique qui est en train de mettre à mal ce projet, cette loi. Donc aujourd'hui, l'État français doit renforcer ses règles pour le mieux vivre ensemble, pour que ce vivre ensemble l'emporte sur cette dérive extrémiste et pour un petit peu pour que chacun puisse vivre en toute liberté sans avoir une obligation dans le domaine cultuel. Ինչպես գիտեք, նշեմ, որ Ֆրանսիան իրոք բազմակրոն պետություն է եւ Ֆրանսիայի ընդունել այդ բազմակրոնությունը, այսինքն որ Ֆրանսիան իր հողի վրա իր տարածքում ունի տարբեր ազգեր, որոնք տարբեր կրոններն են ներկայացնում, այդ բազմակրոնությունը Ֆրանսիայի կարևոր սկզբունքներից մեկն է եւ մի սկզբունք, որ ընդունվել է 1905 թվականից սկսած եւ ամենակարևոր նպատակներից մեկն է Ֆրանսիայի կարողանալ պահպանել համերաշխ գոյությունը տարբեր ժողովուրդների։ Չնայած այսօրվա դրությամբ իսլամիստական շատ պետություններ, իսլամիստներ, ավելի շուտ նշենք այդպես, իսլամիստներ փորձում են խանգարել այդ խաղաղ գոյությունը, ապրելակերպը, բայց մենք ամեն ջանք գործադրում ենք, որպեսզի կարողանանք հաղթահարել եւ մարդու ազատության եւ անկախության, մարդու ազատության խաղաղ ապրելակերպի գոյության համար անել ամեն հնարավոր միջոցները։ Շնորհակալություն, դուք նաև ձեր երկիրը, ձեր պետությունը Ֆրանսիան նաև ջանք գործադրեց ժամանակին ցեղասպանությունից մազապուրց եղած հայերին իր հարկի տակ ընդունելու, տեղավորելու, նրանց այստեղ գոյատևելու հնարավորություն, ապրելու հնարավորություն տալու համար եւ փաստորեն Ֆրանսիան եվրոպական առաջին երկրներից մեկն էր, որ օրենքի ուժով փորձեց դատապարտել, քրեորեն դատապարտել նրանց, ովքեր կժխտեն ցեղասպանության փաստը։ Սա բխում է զուտ հայ-ֆրանսիական շահերից, թե արդարության կողքին կանգնելու Ֆրանսիայի դիրքորոշումն է, թե երկուսը միասին։ Alors, Madame Duguay, la France a accueilli des Arméniens rescapés de massacres et elle est un des premiers pays européens qui a accueilli, qui a reconnu le génocide arménien. Et aussi qui a adopté la loi de la négation du génocide arménien et aussi un amendement pénalisant la contestation du génocide. Quelle est votre opinion? Qu'est-ce que vous en pensez? C'est pourquoi la France a pris cette position? Quelle est la position de la France? C'est dans le cadre humanitaire ou bien c'est parce que la France est toujours pour la justice ou bien c'est les deux en même temps? Bah écoutez, je pense que ça a fait couler beaucoup d'encre, donc la France a toujours pris cette position de défense de tout ce qui est meurtre contre l'humanité. Hein. Donc aujourd'hui, la France a aidé beaucoup dans tout ce domaine-là et a accueilli les Arméniens, parce que comment ne pas défendre un peuple qui souffre et qui est exterminé? Donc ça, c'est de la...
tous les pays devraient faire la même chose et reconnaître le génocide qui a été reconnu depuis. Et il est vrai que M. Philippe Mzek, qui était à l'époque député, a beaucoup travaillé pour défendre cette opinion. Et donc c'est vrai que c'est à partir de ce moment-là que nous avons accueilli des Arméniens aussi dans notre ville et qu'on a décidé de travailler avec les Arméniens et de développer un jumelage pour justement renforcer notre soutien à la communauté arménienne. Merci. Ինչպես գիտեք, Ֆրանսիան այն պետություններից է, իրոք, որ երկար տարիներ շարունակ, դեռևս երկար տարիներ ընդունել է հայերին, այո, տեղ է տվել հայերին, ընդունել է, ինչպես դուք նշեցիք, ցեղասպանությունից մազապուրտ եղած հայերին, եւ ես գտնում եմ ինչպես նաև բոլոր ֆրանսիացիները գտնում են, որ դա նորմալ երևույթ է, որովհետև պետությունը չի կարող եւ արդարադատ պետությունը չի կարող այդպես անուշադիր լինել եւ անտարբեր մնալ մի պետության, մի ժողովրդի հանդեպ, որին կոտորում են։ Մենք տեղ ենք տվել այո հայերին, ընդունել ենք եւ կա մեծ քանակությամբ հայեր, մեծ համայն գոյություն ունի եւ այդ մեր համագործակցությունը մեծ հնարավորություն է տվել նաեւ քույր քաղաքներ ստեղծել եւ զարգացնել համագործակցությունը այդ քաղաքների միջև, որը մենք կշարունակենք, իսկ մեր քաղաքի քաղաքապետը պարոն Ֆիլիպ Պեմեզեկը, երբ որ ինքը падգամավոր էր, իր падգամավոր եղած տարիների ժամանակաշրջանում, նա մեծ աշխատանք է տարել, որպեսզի կարողանանք հայ-ֆրանսա-հայկական հարաբերությունները ամրապնդենք եւ զարգացնենք, ինչպես նաեւ սատար կանգնենք հայ ժողովրդին։ Շնորհակալություն Փաստորեն ձեր այդ բարի կամքի շնորհիվ այսօր Ֆրանսիայում հայկական մեծ համայնք է գործում եւ ես այս օրերի ընթացքում փորձեցի հասկանալ, որ դուք այստեղի համայնքի հայերի հետ բավականին սերտ կապեր ունեք, ոչ միայն Հայաստանում քույր քաղաքների, այլ նաեւ այստեղի հայերի հետ, այ որքանով են կարողած այստեղի Ֆրանսիայում ապրող հայերը Ֆրանսիայի պետական կառավարման օղակում ինչ տեղ են զբաղեցնում եւ ինչ դերակատարություն ունեն ձեր երկրի կառավարման օղակում եւ արդյոք ձեր քաղաքապետարանում դուք ունեք արմատներով աշխատող հայեր։ Donc j'ai compris que d'après les activités que vous menez en général et d'après votre ville et comme vous nous avez accueillis, nous avons bien compris que votre collaboration avec l'Arménie et votre soutien est non seulement, c'est pas seulement dans le cadre de jumelage avec les villes jumelles. Et aussi, je voulais savoir aussi si dans la structure gouvernementale de France, est-ce qu'il y a des personnes d'origine arménienne qui travaillent, qui ont des postes et quel est leur rôle? Et dans votre mairie, est-ce qu'il y a des Arméniens d'origine, des personnes d'origine arménienne qui travaillent ici dans votre mairie, dans l'administration? Bien sûr. Déjà, il faut savoir qu'il y avait deux anciens premiers ministres français, donc Adolphe Thiers, par exemple, au 19e siècle, et Édouard Balladur en 1993, qui était donc Premier ministre. Après, aujourd'hui, c'est surtout au niveau local qu'on a des rapports très étroits avec le pouvoir de la communauté arménienne, puisque vous savez que dans les Hauts-de-Seine, le département est présidé par M. Devedjian, dont le père est arrivé d'Arménie, mais aussi dans toutes les communes du sud des Hauts-de-Seine, ici les Moulineaux par exemple, Meudon, Clamart, le Plessis-Robinson, évidemment, il y a des élus qui sont d'origine arménienne. Donc évidemment, il y a un très étroit lien avec l'Arménie. Et c'est vrai qu'au Plessis-Robinson, nous avons aussi dans notre équipe une personne qui s'appelle Christelle Denéguian, qui est d'origine arménienne, qui est conseillère municipale déléguée. Այո, Ֆրանսիայի կառավարության մեջ, կառավարական համակարգում շատ կան աշխատում են բազմաթիվ հայեր, նշեմ, որ դեռևս 19-րդ դարում մենք ունեցել ենք երկու մինիստրներ են եղել, պրեմիեր մինիստրներ, 19-րդ դարում արդեն Ադոլֆ Թիեն եւ 1993 թվականին Էդուարդ Բալադյուրը, մեր նախկին մինիստրները, պրեմիեր մինիստրները, որոնք եղել են ազգությամբ հայեր
հայեր։ Իսկ այսօրվա դրությամբ, ինչպես գիտեք, եթե ձեզ որպես ինֆորմացիա ասեմ, որ Օցեն դեպարտամենտի մարզի ղեկավարը, այսինքն քաղաքապետը Պատրիկ Դևեջյանն է, որը ազգությամբ հայ է եւ որի հայրը երկար տարիներ առաջ եկել տեղավորվել է Ֆրանսիայում եւ այդպես նրանք ընտանիքով տեղավորվել են այստեղ։ Իհարկե այսօր ոչ միայն մեր քաղաքում էլ կան քաղաքապետարանում աշխատող ընտրված ազգությամբ հայեր եւ ունենք նաեւ Կլամաղում, Մեդոնում, ունենք Իսիլի-Մուլինոյում, այդ բոլոր քաղաքների քաղաքապետարաններում, Կլամաղում ունենք քաղաքապետարաններում ազգությամբ հայեր, որոնք աշխատում են, համագործակցությունը շարունակվում է քույր քաղաքների հետ եւ ընդլայնվում է։ Շնորհակալություն, դուք քիչ առաջ նշեցիք, որ դուք Երևանի Արաբկիր համայնքի հետ ստեղծել եք քույր քաղաք հարաբերությունը։ Ես պարզապես ուզում եմ բացեք փակագծերը, ինչ ասել է քույր քաղաք, դրանից ինչ են շահում ձեր քաղաքը եւ Երևանի Արաբկիր համայնքը, համագործակցության ինչ ծրագրեր, որովհետեւ Հայաստանում իսկապես շատ ու շատ քաղաքներ կան, որոնք փաստում են, որ Ֆրանսիայի այսինչ քաղաքի հետ քույր քաղաք են, բայց շատ-շատերի համար դա հասկանալի չէ, ինչ է քույր քաղաք ասվածը եւ դա համագործակցության ինչ եզրեր է իրենից պահանջում, միմյանց կողմերից պահանջում եւ կոնկրետ ձեր քաղաքը լինելով Արաբկիր քաղաքի հետ քույր քաղաք, ինչ եք շահում եւ ինչ եք տալիս։ Bonjour. Donc, elle voulait savoir, parlant un peu de jumelage entre votre ville et la ville d'Arabkir, elle veut savoir exactement qu'est-ce que ça veut dire une jumelage entre les villes. Quelles sont les responsabilités de chaque ville? Quelle est la responsabilité qui vient de votre côté et quelle est la responsabilité qui vient du côté de la ville d'Arabkir? Et également, Madame Stepanian, elle parlait que en Arménie, on entend beaucoup parler de jumelage, mais il y a beaucoup de gens qui ne comprennent pas qu'est-ce que ça veut dire un jumelage. C'est quoi l'intérêt? C'est quoi l'intérêt pour chaque ville être jumelée avec une autre ville? Merci. Déjà, le Plessis-Robinson est jumelé avec Arabkir maintenant depuis, nous sommes dans notre 11e année. Alors c'est vrai que développer un jumelage, d'abord ça a été initié par Philippe Mzek qui à l'époque était député et donc avait une communauté arménienne et le moyen de la défendre et de la soutenir. Donc le jumelage s'est fait de manière très facile avec des Arméniens qui étaient ici, qui nous ont influés un petit peu pour choisir une ville arménienne. Et un jumelage, c'est quoi? C'est des échanges, c'est des partenariats, c'est apprendre à mieux se connaître et partager des projets communs. Donc il est vrai que la première chose que nous avons fait avec la Arabkir, c'était de donner du matériel, un camion, enfin 2 camions même, qui étaient remplis de matériel pour les enfants, pour une crèche. Et puis pour aider un petit peu à déneiger, etc., des camions bennes. Après, nous avons développé, essayé d'aider au mieux Arabkir parce que les écoles avaient besoin de matériel scolaire, avaient beaucoup besoin dans le domaine de la santé aussi. Donc nous avons fourni du matériel pour un hôpital pédiatrique. Donc ça c'était important. Nous avons essayé d'aider à trouver des médicaments pour un petit enfant qui s'appelait Vaé et qui est malheureusement décédé d'une maladie rare, une atrésie des voies biliaires, et que nous avons essayé d'aider en récupérant des fonds pour le faire venir en France après et le soigner, le faire opérer. Malheureusement il est décédé juste avant, donc c'est un peu dommage, c'est triste même. Donc voilà, donc après nous avons continué, nous sommes allés sur place pour un petit peu essayer de voir comment les aider au mieux. Donc nous avons une école qui s'appelle le Plessis-Robinson à Arabkir et nous allons leur rendre visite tous les ans. Et nous leur offrons du matériel, enfin des trousses, du papier, enfin beaucoup de choses. Et puis après, au fur et à mesure des années, on essaie de développer d'autres projets. Et donc on s'est un peu intéressé à l'université française d'Erevan. Et nous avons accueilli dans ce projet des étudiants arméniens qui sont venus au Plessis-Robinson faire un stage d'1 mois.
Donc ils ont été pris en charge en totalité, c'est-à-dire qu'ils sont venus en France, ici au Plessis-Robinson, ils ont travaillé à la mairie, on les a logés, nourris, on leur a fait visiter Paris, les environs, enfin un petit peu plus loin même, hein, ils sont allés voir un petit peu au bord de mer, différentes régions, et ils sont restés dans des familles et on leur a fait découvrir la culture française. Donc ça c'était un très beau projet. Et puis après, on a accueilli aussi des musiciens, on a aidé des sportifs en donnant du matériel sportif. Qu'est-ce qu'on a fait? Il y a beaucoup de choses qui se passent. Hein. C'est une véritable mission que le jumelage a envers les Arméniens d'Arménie. Voilà. Et puis maintenant, on a d'autres projets qui sont d'ordre plus culturel, développer des projets d'échange avec des artistes, des musiciens ou des chanteurs, etc. Donc il y a beaucoup de choses en route. Voilà. Merci. Alors, ուրեմն առաջին անգամ ժումլաժի մասին, քույրության մասին քաղաքների խոսել է Ֆիլիպենզեն ու արդեն քույրությունը Պլեզիո-Ռոմանսոն եւ Արաբկիր քաղաքների մեջ գոյություն ունի 11 տարի, արդեն 11 տարի է շարունակվում է։ Ուրեմն ժումլաժ ասելով, քույրություն ասելով, Տիկին Դյուգեն ուզում է ասի, որ հիմնականում շատ մեծ շփում է լինում քաղաքների մեջ, շատ մեծ կապ գոյություն ունի այդ քաղաքների մեջ, որովհետեւ Պլեզիո-Ռոմանսոնի քաղաքը բավականին հետաքրքրվում է արաբկիր համայնքի կյանքով, նրա աշխատանքներով, դպրոցներով, մշակութային կենտրոններով եւ աշխատում է ամեն կերպ սատար կանգնել այդ քաղաքներում, այդ քաղաքում համայնքում գործող մշակութային եւ կենցաղային կյանքին։ Տիկին Դյուգեն նշեց, որ երկու Բեռնատար ավտոմեքենայով դպրոցական ապրանքներ են ուղարկվել դպրոցներին, դպրոցական պիտույքներ, գրենական պիտույքներ են ուղարկվել դպրոցներին օգնության համար։ Նշեց նաև, որ Պլեզիո-Ռոմանսոնում արաբկիր համայնքում կա դպրոց, որը կոչվում է Պլեզիո-Ռոմանսոն եւ հիմնականում հիմա շեշտը դրված ավելի շատ այդ դպրոցի վրա, իրենք ավելի կապը պահում են այդ դպրոցի հետ եւ բոլոր մատակարարում են թե գրենական պիտույքներ, առաջին անհրաժեշտության բարագաները մատակարարում են տվյալ դպրոցին։ Բացի այդ աշխատանքից նաև նշեց, որ օգնել են մանկական հիվանդանոցին բարագաներով, բուժում միջոցներով, ինչպես նաև շատ մեծ ցավով նշեց, որ փորձել են օգնել եւ գումար են հավաքել փոքրիկ Վահեի համար, որը տառապել է շատ ծանր եւ բացառիկ հիվանդությունով, գումար են հավաքել Վահեին Ֆրանսիա բերելու եւ այստեղ բուժելու համար, ցավոք սրտի երեխան մինչեւ այստեղ գալը մահացել է, որի համար Տիկին Դյուգեն մեծ ցավ է ապրում։ Վերջապես Տիկին Դյուգեն նշեց, որ այժմ քաղաքը շատ հետաքրքրություն ունի ֆրանսիական համալսարանի հետ կապված, ուրեմն այնտեղ ֆրանսիական համալսարանում սովորող հայ երեխաները հնարավորություն են ունեցել գալ այստեղ Պլեզիո-Ռոբինսոն, մեկ ամիս հյուրընկալվել են այստեղ, բնակվել են քաղաքացիների, այստեղ Պլեզիո-Ռոբինսոնի քաղաքացիների տները, աշխատել են Պլեզիո-Ռոբինսոնի քաղաքապետարանում մեկ ամիս եւ այդ իսկ ընթացքում հնարավորություն ունեցել ճամփորդելու, ճանաչելու Ֆրանսիան, տեսնելու Փարիզը, նրա շրջակայքը, արվարձաները եւ ինչպես նշեց Տիկին Դյուգեն, անգամ մի քիչ ավելին են գնացել, քան Փարիզը եւ շրջակայքը, մինչեւ անգամ ծով եւ կողքի քաղաքները տեսել են։ Ներկայումս ծրագրերի մեջ են շատ սերտ համագործակցում են հիմա երաժիշտների, սպորտսմենների հետ, շատ սերտ կապ կա նրանց մեջ եւ գնալով ավելի մշակութային է դառնում կապը Պլեզիո-Ռոբինսոնի եւ Արաբկիր համայնքի միջեւ։ Շնորհակալություն, մեկ հարց կուզենամ ավելացնել շարունակել այսօրվա ծրագրերի մասին, հետագա իրենց համագործակցության եւ կապերի Արաբկիր համայնքի հետ։
Ես մի հարց ավելացնեմ, թող հետո այդ հարցին ավելացնենք նաև դա։ Փաստորեն ֆրանսիական համալսարանից այստեղ եկել են ուսանողներ ճանաչողական այցով, իսկ եղել է որ այստեղից նույն փոխադարձ այցով լինեն Հայաստանում եւ եթե եղել են ինչ տպավորությամբ են հետ եկել։ Alors, quand vous avez parlé de l'université française en Arménie, Madame Sepanian, elle voulait savoir, est-ce qu'il y a eu une visite contraire? Est-ce qu'il y a des enfants de Plaisir Robinson qui sont partis en Arménie, qui ont fait un séjour en Arménie? Et si oui, alors quelles sont les impressions? Comment ils sont revenus? Alors, malheureusement, ça va être dans les projets futurs qu'on est en train d'essayer de mettre en place, mais la problématique, c'est plutôt l'accueil des jeunes en Arménie et puis la barrière de la langue. Donc c'est vrai que ça va faire partie d'un nouveau projet de stage de musique qui est censé réunir les Arméniens, les Français et en même temps un autre jumelage qui existe avec l'Angleterre. Donc voilà, donc le but c'est de faire une année un stage de musique en France, on va commencer au Plessis Robinson, après à Rapkir et après en Angleterre, pour essayer de réunir les différentes communautés et les différents pays. Voilà, jumelage. Mais le jumelage, c'est aussi le jumelage avec Arabkir, c'est aussi une communauté de personnes arménienne, d'origine arménienne ici, au Plessis Robinson, à qui on propose différentes activités, différentes sorties, que ce soit au cinéma, et puis aussi, ça c'est géré par le comité de jumelage, qui est présidé par Arthur Mesropian, qui s'occupe de la vie de la communauté arménienne au Plessis Robinson. Donc c'est pour ça qu'il y a différentes choses qui sont organisées sur le Plessis, comme le pique-nique franco-arménien, puisque le but d'un jumelage, c'est de mélanger et de se faire connaître les différentes communautés. Donc ils organisent ce pique-nique, ils organisent un Noël arménien, franco-arménien, je précise bien, puisque c'est pas que pour les Arméniens, c'est justement pour faire connaître les différentes cultures à tous, découvrir la culture arménienne. Merci. Ուրեմն ուզում եմ մի փոքրիկ ավելացում անել Տիկինուգեն, նշելով, որ ձեր հարցին ի պատասխան, ուրեմն ցավոք սրտի առայժմ ոչ, քանի որ գոյություն ունի լեզվական խնդիրը ամեն դեպքում, այստեղից երեխաները դեռ չեն գնացել Հայաստան, որովհետև ընդունելության համար ինչ որ թեթևակի խնդիրների են հանդիպում երեխաները, քանի որ լեզվային խոչընդոտը դեռևս կա, բայց մոտակա ծրագրերում, հատկապես երաժշտական ծրագրերում այդպիսի ծրագիր ունեն, քանի որ Plessis Robinson քաղաքը նաև քույր է անգլիական ինչ-որ մի քաղաքի հետ, մոտակա ծրագրերում նախատեսված է սկսել Plessis Robinson-ից, Plessis Robinson-ում երեխաները պետք է անցկացնեն որոշակի ժամանակ երաժշտական, որից հետո պետք է գնան Արաբկիր համայնք, այնտեղ են անցկացնելու իրենց ժամանակը, որից հետո մեկնելու են Անգլիա անցկացնելու այդ երաժշտական իրենց ժամանակները։ Տիկինուգեն նշեց նաև, որ քույրություն քաղաքների մեջ նշանակում է նաև այստեղի Արաբկիր համայնքի, նախկին Արաբկիր համայնքի բնակիչներին կամ հայության, ովքեր ապրում են Plessis Robinson քաղաքում, ուրեմն գոյություն ունի հատուկ կոմիտե, որը ղեկավարվում է Արթուր Մեսրոպյանի կողմից, որը կազմակերպում է բազմաթիվ պիկնիկներ, այցելություններ կինոթատրոն, ժամանցային ծրագրեր են կազմակերպում այստեղ Plessis Robinson-ում ապրող հայ համայնքի համար եւ շատ կարեւորեց Տիկինուգեն, որ դրանք ոչ միայն հայկական միջոցառումներ են, այլև ֆրանս-հայկական միջոցառումներ են, այսինքն եթե անցկացվում է ամանոր, անցկացվում է ֆրանս-հայկական ամանոր, որտեղ ոչ միայն հայկական ծեսերին համապատասխան են նշում ամանորը, այլ նաև ֆրանսիական ծեսերն չեն մոռացում եւ չեն անտեսվում այդ տոնակատարությունների ժամանակ։ Շնորհակալություն, մադամ Կողին, դուք նշեցիք, որ Արաբկիր համայնքում մի շարք ծրագրեր եք իրականացրել, հետագայում ինչ որ ծրագրեր կան, նախատեսված նոր գործեր անելու եք, նոր ծրագրերով լինելու եք Արաբկիր համայնքում։ Merci. Alors, merci pour la réponse. Et la question suivante, vous avez dit que vous collaborez avec le district d'Arabkir. Elle veut savoir, est-ce que vous avez des projets très récents qui vont s'ouvrir? Est-ce qu'il y a des programmes qui vont se passer bientôt dans les projets? Alors, la dernière visite d'Arabkir au Plessis Robinson s'est faite
au mois de mai. Et nous avons pu discuter ensemble d'un nouveau projet dont j'ai parlé tout à l'heure sur l'organisation d'un stage de musique, d'orchestre, qui réunirait un groupe d'Arméniens, d'Arabkir, un groupe du Plessis-Robinson évidemment, et un groupe d'Angleterre. Donc ils seront pris en charge pendant une semaine, auront des cours de musique et de répétition tous les matins, avec l'après-midi des visites de Paris et une prise en charge en totalité sur le Plessis-Robinson. Donc ça c'est un nouveau projet, on en a discuté, ils sont très intéressés et la semaine prochaine je serai donc en Arménie à Arabkir et nous devons aller visiter une école qui serait éventuellement intéressée par ce projet. Après, il faut tout calculer puisqu'il y a cette barrière de la langue, etc. Donc il faut trouver un nombre de personnes suffisant pour pouvoir venir ici et faire des échanges et donc peut-être des personnes, des étudiants qui apprennent le français aussi donc, et qui pourront faire partager leur savoir dans le domaine de la musique. Très bien, merci. Ուրեմն մոտակա ծրագրերի մասին հենց այն ծրագրերից էր, որի մասին Տիկին Դուգեն քիչ առաջ խոսեց, այսինքն այդ երաժշտական ծրագիրը, որը նախատեսված է, ուրեմն դրա անցյալ շաբաթ հյուրեր են ունեցել Արաբկիր համայնքից եւ Արաբկիր համայնքի ղեկավարությունը, որն եղել է Պլեզի Ռոբինսոնում, միասին որոշել են ի կատարածել այդ երաժշտական ծրագիրը, ուրեմն տևելու է մեկական շաբաթ ամեն երկրում, լինելու են մի խումբ ֆրանսիացի երաժիշտներ, մի խումբ հայ երաժիշտներ եւ մի խումբ անգլիացի երաժիշտներ, որոնք անցկացնելու են սկզբում մեկ շաբաթ Ֆրանսիայում, առավոտյան ունենալու են երաժշտության դասեր, նվագախմբային ինչ-որ դասընթացներ են անցկացվելու, որից հետո կեսօրից հետո նրանք արդեն անցկացնելու են երկիրը տեսնելու եւ երկիրը ծանոթանալու հետ եւ փոխադարձաբար հետո նույն խումբը մեկնելու է Հայաստան, Արաբկիրի համայնք, այնտեղ առավոտյան միայն դասընթացներ եւ կեսօրից հետո բացահայտելու են Երևան քաղաքն ու շրջակայքը, որից հետո Անգլիա այդ ծրագրի մասին քիչ առաջ խոսեց, հաջորդ Ինչպես նաև Տիկին Դուգեն նշեց, որ եկող շաբաթ մեկնում է Հայաստան, Արաբկիրի համայնք եւ կա մի դպրոց, որը եւս հետաքրքրված է հենց այս նույն երաժշտական ծրագրով եւ հենց իր այցելության ժամանակ եկող շաբաթ Հայաստան Տիկին Դուգեն արդեն կփորձի ավելի հստակեցնել այդ ծրագիրը եւ տեսնել, թե ինչպես կարող են կազմակերպել այդ փոխադարձ այցերը Հայաստան եւ Ֆրանսիա։ Շատ ուզում է այնտեղ կապի մեջ մտնել, ասենք, Արաբկիր համայնքի ֆրանսիախոս երեխաների հետ, որոնք կկարողանան իրենց իմացած ֆրանսերենը կիսել, կկարողանան հյուրընկալել ֆրանսիացիների, որոնց հետ ավելի հետաքրքիր կլինի, կկարողանան, այսինքն Ֆրանսիայից գնացած երեխաները չեն նեղվի այդ լեզվային խոչընդոտով։ Շնորհակալություն, մադամ Կողեն, մենք ձեզ սիրով կսպասենք Հայաստանում եւ ես որքանով տեղեկացած եմ, սա ձեր հերթական այցն է լինելու Երևան, Արաբկիր համայնք եւ ընդհանրապես Հայաստան։ Դուք որպես տեղական ինքնակառավարման մարմնի աշխատող կուզենայիք Հայաստանում եվրոպական որ արժեքը ներդնել Հայաստանի այդ ոլորտում, տեղական ինքնակառավարման ոլորտում, որ արժեքը ներդնել, որպեսզի մեր տեղական ինքնակառավարման մարմինները ել ավելի hաջող գործեն, ավելի լավ աշխատեն։ Quand vous êtes une représentant du conseil municipal, qu'est-ce que vous en pensez? Qu'est-ce que vous aimeriez investir en Arménie dans le conseil municipal pour y voir une conseil municipal plus fructueux, une conseil municipal qui agit mieux pour ses habitants? Et dans le système gouvernemental aussi, dans la gouvernance. Dans la gouvernance, alors c'est difficile pour moi de m'immiscer quand même dans la politique intérieure de l'Arménie parce que, bon, après, c'est surtout difficile de donner des leçons de démocratie à un pays qui est une civilisation plusieurs fois millénaire. Donc, je ne m'aventurerai pas à donner des conseils. Voilà, mais voilà, merci. Ասում եմ, ես չէի ցանկանա խորհուրդներ տալ այնպեսի մի քաղաքին, որ ունի հազարամյակների պատմություն, եւ ես այդ արկածախնդրության մեջ չեմ մտնի խորհուրդներ տալու, թե ինչպես եւ ինչ անել, ինչպես ճիշտ ղեկավարել։
Այնուամենայնիվ Հայաստանը եվրոպական շատ ու շատ արժեքներ փորձում է ներդնել Հայաստանում առաջընթացի համար։ Mais néanmoins, l'Arménie, ils essayent de mettre plusieurs exemples européens pour pouvoir bien avancer, pour pouvoir progresser. Pour Quels sont vos conseils pour mieux évoluer? Par exemple, au Plessis-Robinson, comme partout en France, nous sommes dans une gouvernance qui repose sur un système démocratique. C'est-à-dire que le conseil municipal est élu pour une période de 6 ans, et donc aussi au suffrage universel. C'est vrai que chez nous, l'équipe est dirigée par Philippe Pemzec, qui est élu depuis 1989. Donc ça fait quand même 4 mandats. Et donc c'est vrai que pour le dernier score, par exemple, il a fait 77% des voix. Ça veut dire qu'il a un très large soutien du peuple, de la population du Plessis-Robinson, parce qu'il a des projets, parce qu'il est à l'écoute, de sa ville, et il agit au mieux pour sa ville et pour ses habitants. Donc les gens lui font confiance et donc lui donnent à chaque fois des voix et leur vote. Alors, ուրեմն Նյուգեն նշեց, որ այսօրվա քաղաքապետը պարոն Պեմզեկը ընտրված է 1989 թվականից, ղեկավարում այս քաղաքը 1989 թվականից եւ նշեց, որ ամեն ընտրությունները տևում են 6 տարի, 6 տարվա կառավարում է տրվում քաղաքին եւ վերջին ընտրությունների ժամանակ քաղաքապետը հավաքել է 77% ձայների, ինչը կուզի ասել, որ Պարոն Պեմզեկը մի քաղաքապետ է, որը շատ լսում է իր ժողովրդին, քաղաքի բնակիչներին, որը միշտ ուշադիր է քաղաքի կյանքի նկատմամբ, որը միշտ ուշադիր է իր քաղաքի բնակիչների հանդեպ, որն էլ այսպիսի դրական պատասխան է ստանում, այսինքն ընտրությունների ժամանակ հավաքել 77% ձայներ նշանակում է, որ սիրված եւ գնահատված քաղաքապետ է տվյալ շրջանում։ Համարյա միաձայն անցած Գրեթե միաձայն անցած քաղաքապետ։ Քաղաքապետական ընտրությունները։ Presque, votre monsieur le maire, il est passé presque unanime en fait. Ouais. Il a eu 97%. C'est à chaque fois, les pourcentages de résultats augmentent. 77%, c'est 77%. Մի քանի անգամ շարունակ ընտրվել է պարոն Պեմզեկը, 4-րդ, 5-րդ անգամն է, որ ընտրվել է եւ շարունակում է ընտրվել, ինչպես նշեց մադամ Դյուգեն, այնքան որ սիրված է իր բնակչության կողմից, այնպես որ հուսանք որ քաղաքապետը շուտով նաև կդառնա նորից падգամավոր, քանի որ այդքան մեծ ժողովրդականություն է վայելում։ Դուք ինձ զարմացնում եք, նորից եմ ասում, եւ քանի որ կառավարման մոդելից խոսեցինք, ես կուզենամ օրինակ նույն Արաբկիրի համայնքապետը տարիներ առաջ ընտրվում էր ժողովրդի կողմից, այսօր նշանակվում է, որքանով է որպես դուք այդ կառավարման համակարգի աշխատող, որքանով է դա արդյունավետ, արդյոք նշանակովի թաղապետը ավելի լավ կաշխատի, թե ընտրովի թաղապետը ավելի լավ կաշխատի, եւ ես որքան դուք եք նշեցիք, որ Ֆրանսիայում լինելու են ընտրություններ եւ նորից կարծեմ վստահ եք, որ քաղաքապետը կհավաքի ձայներ, ի վերջո նշանակովի եւ ընտրովի պաշտոնի տարբերությունը ո՞րն է։ Alors, Madame Stépanian, c'est une question vraiment très intéressante parce que Madame Stépanian veut savoir votre opinion au sujet des élections. Ça veut dire que vous savez qu'avant en Arménie, même si on prend l'arrondissement d'Arabkir, le conseil municipal et à la mairie, avant c'était par élection, on votait, mais ça fait un moment que on les nomme. Et qu'est-ce que vous en pensez? Il est plus efficace pour l'évolution de la ville et pour la population, pour l'efficacité de la vie de la population, il est beaucoup plus efficace le travail d'un maire qui est élu par les habitants ou bien qui est nommé par le gouvernement? Moi, je dirais que, en prenant l'exemple du Plessis-Robinson, le travail d'un maire, quand même, c'est de la proximité. Donc, il travaille pour son peuple, pour ses habitants de sa ville. Donc, c'est un travail de proximité. Et le principe de la démocratie, c'est d'être élu par le peuple, donc par ses habitants. Donc, le travail, il est reconnu
plus il a de pourcentage de vote en sa faveur, ça veut dire que son travail est bien fait. Donc pour moi, on devrait forcément être élu par le vote. Merci beaucoup. Ասեմ, որ հենց մեր պարոն Պեմզեկի օրինակի հիման վրա ասեմ, որ քանի որ Ֆրանսիայում ժողովրդավարությունն է տիրում, Ֆրանսիան դեմոկրատական երկիր է, ժողովրդավարությունն է տիրում, ժողովրդին տրվում է ազատ ընտրության իրավունք, եւ եթե ժողովուրդը եւ քաղաքապետը, քանի որ ինքը ղեկավարում է քաղաքը եւ քաղաքի ամեն վերուդիրին, քաղաքի բնակիչների կյանքին ավելի շատ քաջատեղյակ է, դա ավելի շատ մտերմացնում է քաղաքապետին իր ժողովրդի հետ, ավելի բնականաբար ավելի ձեռնտու է ժողովրդի համար եւ ավելի զարգացման, ժողովրդի կյանքի բարելավման, զարգացման եւ քաղաքի առաջընթացի համար ավելի կարեւոր եւ նախապայմաններից մեկն է, որպեսզի քաղաքապետը լինի ընտրովի, քանի որ ժողովուրդը իր սրտի ձայնն է ասում, երբ գնում է ընտրելու։ Ինչպես տեսնում եք, ես արդեն նշեցի, որ արդեն 70 մի քանի անգամ շարունակ նա ընտրվել է եւ ձայների մեծամասնությամբ գնալով այդ ռեյտինգը բարձր է պարոն Ֆիլիպ Պեմզեկի, դա ինչ է նշանակում, ինչն է ապացուցում նրա լավ աշխատանքը։ Իսկ եթե քաղաքի ղեկավարը, քաղաքապետը, որը պատասխանատու է իր բնակչի համար, հերու է կանգնած իր ժողովրդից, նա չգիտի ժողովրդի, ինչպես ասենք ժողովրդական մեր հայկական խոսքով դարդն ու ցավը, նա չի կարող լավ ղեկավարել մի բան, որը չի այս պարագայում չի գործում, այսինքն պարոն Պեմզեկը սիրված է ժողովրդի կողմից եւ մադամ Դյուգեն գտնում է, որ պետք է ընտրովի լինի քաղաքապետը։ Շնորհակալություն։ Մադամ Կողին, այսօր այս մեր սեղանի շուրջ նստած է նաև Բոնողետ Խուվե բարեգործական կազմակերպության ներկայացուցիչը։ Ես պարզապես կուզենամ հենց իրենից լսեմ, որտեղից այն կապը, որ կա ձեզ հետ եւ ինչպես է ստացվել եւ ինչքան եք շարունակելու միասին դեռ քայլել։ Donc nos relations avec Madame Corinne Duguet, ça remonte à quelques années. Et avant tout, l'association Bonheur Retrouvé donc, existe depuis 2011, mais Madame Corinne Duguet, on la connaît déjà depuis 7-8 ans. Elle fait d'ailleurs partie de notre association avec notre conseiller Dominique Rizet, qui est un grand journaliste, qui malheureusement a été retenu aujourd'hui par un avion, donc il n'est pas présent ce soir. Donc nos relations, ça se développe de plus en plus, disons, non seulement dans le domaine culturel, mais on a d'autres projets. Donc, qu'on mettra en route, disons, dans le futur. Voilà tout ce que je peux dire de Madame Corinne Duguet, de la ville de Plessis-Robinson et de l'association Bonheur Retrouvé, qui est quand même active dans différents domaines. Donc, non seulement, cette fois-ci, les événements ont fait que nous, on était avec le peuple arménien étant arménien nous-mêmes, mais disons que notre association, c'est une association avant tout internationale. Donc, nous, par exemple, on a collaboré avec la Russie. On a créé là-bas une école maternelle, donc on a mis toujours en avant-garde la France pour nos relations franco-russes. On a exercé dans d'autres pays, on a aidé des enfants d'Afrique du Sud, on a fait des enfants d'Ukraine. Donc on a des multiples propositions au niveau des activités de notre association. Mais avec la ville de Plessis-Robinson, on espère dans le futur encore collaborer encore plus étroitement. Ես թարգմանեմ մեր կոպրեզիդենտի ասածը, ուրեմն ինչ վերաբերում է մադամ Դյուգեի հետ համագործակցությանը եւ ընդհանրապես Պլեսի-Ռոբինսոն քաղաքի, ուրեմն ասեմ, որ ինչպես նշեց պարոն, ես թարգմանում եմ պարոն Կարայանի խոսքը, մեր կազմակերպությունը, բարեգործական կազմակերպությունը, որը կոչվում է Bonheur Retrouvé, ստեղծվել է 2002 թվականից, իսկ համագործակցությունը մադամ Դյուգեի հետ 2011-ից է սկսվել։ Եվ ասեմ, որ մադամ Դյուգեն մեր կազմակերպության խորհրդատուներից մեկն է, ինչպես նաև մեծ ճանաչված ֆրանսիացի ժուրնալիստ Դոմինիկ Ռիզեն, մյուս մեր խորհրդատուն, որը ցավոք սրտի այսօր չկարողացավ այստեղ ներկա լինել, որովհետև ինչ որ թռիչքների հետ կապված, ուշացումների հետ կապված խնդիրներ կար ինքնաթիռների եւ նա չի կարողացել ներկա լինել։ Մեր կազմակերպությունը բարեգործական է, բայց ասեմ, որ կազմակերպությունը ինտերնացիոնալ է, չնայած մենք ունենք
շատ երկրների հետ, Հայաստանի հետ շատ մշակութային ծրագրեր ունենք եւ ոչ միայն մշակութային, բայց ուզում եմ նշել, որ ինտերնացիոնալ է, որտեղ մենք ունենք կատարել ենք ծրագրեր Ռուսաստանի հետ եւ մինչեւ այսօր էլ ունենք, շարունակում ենք, օգնել ենք Հարավային Աֆրիկայի երեխաներին, օգնել ենք Ուկրաինայի երեխաներին, Ցխեմվալիի երեխաներին, բազմաթիվ ցուցահանդեսներ ենք կազմակերպել տարբեր երկրների ներկայացուցիչների, ֆրանսիացի նկարիչների, տարբեր ծագում ունեցող, որոնք այստեղ են բնակվում, եւ ասեմ, որ ինչ վերաբերում է Plessis Robinson քաղաքին եւ համագործակցությանը, Madame Duguay-ի շնորհիվ եւ աջակցությամբ մենք շարունակելու ենք ուրիշ ծրագրեր ունենք Plessis Robinson-ի հետ, որը կդնենք իհարկե մոտակայում արդեն ընթացքի մեջ։ Շնորհակալություն։ Դուք դեռ երկար քայլելու եք Bonheur retrouvé կողքին, ես այդպես հասկացա։ J'ai bien compris que votre collaboration est durable, sera durable avec l'association Bonheur retrouvé. Je le pense aussi. Avec plaisir. D'ailleurs, on en a eu un exemple Tout à fait. Vendredi soir. Եվ մենք ունեցանք մոտակա օրերին ուրբաթ երեկոյան, անցավ ուրբաթ երեկոյան մենք ունեցանք նման մի առիթ ներկայացնելու մեր համագործակցությունը Plessis Robinson քաղաքում մենք տվեցինք մեր վերջին բարեգործական համերգը, որը սկսել էինք սեպտեմբերի 20-ից, ես մի քիչ ավելացնեմ, որովհետև համերգը սկսել ենք սեպտեմբերի 20-ից, բարեգործական համերգ, Հայաստանից ունեինք հրավիրված երգիչներ, դուք իհարկե ինֆորմացիոն միջոցներից կտեսնեք կադրեր այդ համերգներից, արել ենք Ռենում, Լիոնում, Վալանսում, Մարսելում եւ վերջին քաղաքը Plessis Robinson-ն էր, որ ավարտեցինք մեր այդ գեղեցիկ ճանապարհորդությունը, հուսով եմ, որ հավաքված հասույթը, որը մենք ուղարկելու ենք Հայաստան, հիվանդ առողջական խնդիրներ ունեցող երեխաներին, Madame Duguay-ն ինքը գնալու Հայաստան հոկտեմբերի 4-ին եւ ինքն է կատարելու այդ բաշխումը օգնության։ J'ai rajouté quelques mots, Madame Duguay, que bientôt vous allez partir. J'ai parlé un petit peu des concerts dans différentes villes et j'ai dit aussi que notre aventure est terminée. Et très bientôt, le 4 octobre, vous allez partir en Arménie avec l'argent récolté par les concerts. Et puis, vous allez participer et puis vous allez distribuer, vous allez faire toute la mission, vous allez terminer la mission vous-même, la distribution des aides aux enfants qui ont des problèmes de santé. Ouais. Mais ça va être la plus belle chose qui va arriver, puisque je trouve que le bonheur retrouvé, en fin de compte, porte bien son nom, puisque là, j'aurai le plaisir de voir le bonheur retrouvé chez les enfants qui sont malades et qui ont besoin de notre aide. Alors, comment ne pas défendre un si beau projet? En tout cas, voilà, c'était magnifique et je suis très heureuse que le Plessis Robinson ait participé à cette aventure qui se termine au Plessis Robinson. Merci beaucoup pour les mots chaleureux. Je crois que toute notre équipe de Bonheur retrouvé, d'abord, nous sommes très contentes d'avoir une très belle et intéressante et très intelligente conseillère comme vous, et qui est toujours à la soutien de nos projets. Et je traduis déjà vos mots, vos propos. Alors, Տիկին Դյուգեն ասաց, որ Bonheur retrouvé կազմակերպությունը թարգմանաբար նշանակում է գտնված երջանկություն, իսկապես արդարացնում է իր անունը, որովհետև կատարում է ունի շատ բարեգործական ծրագրեր եւ ես միշտ կաջակցեմ այդ կազմակերպությանը եւ ինչքան կարողանամ կմնամ այդ կազմակերպության մեջ որպես խորհրդատու, ինչպես նաև կաջակցեմ իրենց ծրագրերին իմ աշխատանքով եւ ինչպես չպաշտպանել մի այնպիսի կազմակերպության աշխատանքը, որը այդպիսի մեծ ազնազար պրոյեկտներ, ծրագրեր ունի նվիրված երեխաներին եւ դա ամենամեծ կարծես հանձնարարությունն է եւ ավելի ամենագեղեցիկ հանձնարարությունն է լինելու ինձ համար մեկնել Հայաստան եւ օգնել հավաքված գումարով, ինչքան էլ որ լինի այդ գումարը, հավաքված գումարով օգնել հիվանդ երեխաներին, որոնք սպասում են մեր օգնությանը։ Շնորհակալություն ձեզ, ձեր հարկիտակ մեզ հյուրընկալելու համար, մեր հայրենակիցների կողքին լինելու համար։ Հատուկ շնորհակալություն Տիկին Այդա ձեզ, Տիկին Ալին ձեզ, մեր այս հարցազրույցը հայալեզու ներկայացնելու համար։ Ուրեմն գրեցինք մեր շնորհակալությամբ, մեծ շնորհակալությամբ Bonheur retrouvé կողմից Madame Corinne Duguay-ին
եւ ամիս ամսաթիվը 2 հոկտեմբեր 2016 թվական քաղաք Պլեսի Ռոբինսոն։ Merci à vous. Եվ այս հանդիպման ավարտին Բոնորե Թրուվեի ներկայացուցիչները մադամ Կողինին, քաղաքապետին եւ Ֆրանսիայում հայտնի եւ սիրված լրագրող պարոն Դոմինիկեին նվիրեցին տուն Հայաստան նոր լույս տեսած այս գիրքը, որով կարծում եմ մեր հյուրերը ավելի մոտիկից կծանոթանան Հայաստանին։ Newspress Եվրոպա ուղիղ կապը Պլեսի Ռոբինսոնի քաղաքապետարանից Newspress-ի համար ապահովեց Ռոզանա Ստեփանյանը։